Մի քանի ատել ղախպից անունդ, վեկալ է գրել է։ Վարդան Ղուկասյանը ոնց կարող է լինի հայրենասեր, եթե նա տին ու երեխա չունի։ Այսինքն հայրենիք բառը որոշակի բոզի տղեկի մոտ ասոցացվում է կին արմատով։ Եթե կին ունի, ուրեմն հայրենասեր է։ Եթե մենք խորանում ենք այս լոգիկայի մեջ, 4 հատ ղեկավար եք ունեցել Լևո, Ռոբի, Սերժիկ, Նիկոլ։ 4-ն էլ կնի գունեն։ Ինչ արին Հայաստանի հետ։ Շինին թռին արևի տակ։ Այսինքն, որոշակի մարդկանց ուղեղով հայրենիք, հայրենասեր նշանակում է կլիկ։ Ոնց որ դոփան իրաց կգան, պիտի տես դոփեն հայրենիքը։ Այս ժամանակ կլինեն պատրիոտ։ Հենց բոզի տղեկի մտածելա, Վազգեն Սաքսյանը կնիկ, ոչ կնիկ ուներ, ոչ երեխա, բայց Վազգեն Սաքսյանը նման հայրենասեր պատրիոտ մարդ, ես չեմ ճանաչում։ Մինչև այսօր կռվում են Վազգենի առած զինտեխնիկայով, բերած։ Մեկին ցույց տվեք մի հատ շինովնիկի ցույց տվեք, ում յաշիկ տված են, յաշիկը տանի փոխանակի տանգով։ Կատեց։ Ռոբի կտել, քանի հատ երեխա ունի, հա։ Երաբլուրի մամակ ունեց, բերեց ախ կողեց ворը։ Հա։ Սերժիկատ, հնա, երեխեք ունի, միշիկը դրեց բերաններդ, Սերժիկ հետ միասին։ Ընկերներ, Լևոնը 91-ից 97 էլ երեխա չմնաց փեջերի վրա բարվավ։ Էդ էլ հայրենասիրությունը։ Եվ վերջապես էս։ Խտրեմ կնիկ ունի, կնիկն առանձինա կոկուլալալը, Վիկտոր առանձինա կոկուլալալը։ Մեզ էլ ասում է ալասարված։ Խտրեմ։ Հայրենասիր են։ Այսինքն այս մարդկանց պատկերացումով հայրենիքը դա կին է։ Հայրենիքը կին է, բայց մոր դեմքով։ Մայր Հայաստան, չեն ասեմ կնիկ Հայաստան։ Կնիկ Հայաստան արձան տեսել է կամ երեխա Հայաստան։ Հայրենիքը ասոցացվում է մոր հետ, դու քո մորը։ Տանը կսում ես ոչ ծերանոցներ եւ այլ։ Դու ի՞նչ հայրենասեր։ Ես անգամ ասել եմ նախընտրական ծրագրի մեջ անպայման կողքել ում ծնողը կամ երեխան գտնվել մանկատանը կամ ծերանոցում տվյալ մարդը պետական համակարգում աշխատելու իրավունք չունի։ Հանեցիք դիրարեք։ Այո։ Եվ այն ընտանիքը, ում մայրը կամ հայրը գտնվում է ծերանոցում, ու այդ մարդը ունի բիզնես, եթե կողի հասարակ բիզնեսմենը մուծում է 13% նալոգ, սա պիտի մուծի 25։ Ավելի շատ հարկ։ Որտե պետությունը պահամա իա մորը։ Ինքը պահամա կնգալ։ Ոնց որ ասում եք տատս, ծիծի գնա պիպի կարի։ Այսինքն ծիծ տվող գնա, դլո տվող արի։ Եվ ես բոզի տրեք, մտածե ոչ կարող։ Հա մստացած չի։ Եթե մեկի չես կոխան, ուրեմն հայնասեր չես։ Գաղափար։ Ժաննա Դարկն էլ ամուսնացած չէր։ Անգլիայի թագուհի են, որ մենեն Էլիզաբետան էր Եկատերինան, որ ամուսնացավ Անգլիայի հետ։ Էն էլ, բայց ամենահոյակապ ղեկավարներն էին։ Essa será a próxima carta.